Բարև ձեզ, բարեկամներ։ Փակ TV-ն ողջունում է իր բոլոր երկրպագուներին, բոլոր այն մարդկանց, ովքեր միշտ մեզ հետ են, մեր կողքին։ Եվ իհարկե մենք ուրախ ենք, որ մեր հերթական հանդիպումը կայանում է հատկապես այս օրերին, երբ կարծես թե ինչ որ դրական տեղաշարժեր են ուզում նկատվել, բայց աշխարհը խառնված է։ Անգամ, ինչպես ասում են, աշխարհի հզորները մի տեսակ չգիտեն թե ինչ անեն, բայց մեր այսօրվա հյուրի հետ մենք փորձելու ենք այդ հարցի պատասխանն էլ գտնել։ Իսկ այսօր մենք իսկապես հրաշալի հյուր ունենք, մեր լավագույն մտավորականներից մեկը Միքայել Հայրապետյանն է մեր տաղավարում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Վաղուց չենք հանդիպել, ինչպե՞ս եք։ Դուք լավ լինեք, առողջ եղեք։ Դե ձեզ համար էլ շուտով, որպես դասախոսի անձնավորություն, դասախոս այսպես, այն էլ բառից լավ իմաստով, շուտով ձեզ մոտ սկսում է ուսումնական նոր տարին, ես հասկանում եմ, որ դուք էլ նոր ծրագրեր ունեք, բայց վերադառնանք այս մեր օրերին, ինչ իրավիճակ է, ասեցի, որ անգամ աշխարհի հզորներից շատերը չեն հասկանում, թե ինչ է կատարում։ Եթե աշխարհի հզորները չեն հասկանում, ես քանի գլուխ ունեմ, որ կարողանամ հասկանալ։ Մենք պարզապես կարող ենք մեզ համար լավ սկզբունքներ կամ տանելի սկզբունքներ եւ տանելի դիրքավորում որդեգրել։ Այդտեղ է, որ պիտի հաշվարկները կատարենք, թե Միացյալ Նահանգները կհաղթի, թե Ռուսաստանը, թե Չինաստանը, թե Միացյալ Եվրոպան, իրենք նույնիսկ չգիտեն մենք որտեղից իմանանք, բայց մենք բոլոր տարբերակների համար պիտի պատրաստ լինենք։ Արդյոք դրանք փոփոխականներ են, թե կան հաստատուն արժեքներ։ Հաստատուն արժեքներ կան, այ հենց մենք այդ հաստատուն արժեքների ուղղությամբ է, որ այսօր մտածելու խնդիրն ունենք։ Լավ կլինի, որ պատրաստ լինենք բոլոր տարբերակներին, իսկ բոլոր տարբերակների պարագայում էլ ոգեղենությունն է պետք։ Այդ ոգեղենությունը կարողանանք պահել, բայց ոչ ուռա հայրենասիրությունն էլի։ Պարոն Հայրապետյան, դե ընտրությունները, ինչպես ասում են, արդեն մնացին պատմության գրքում, մենք անցանք այդ ժամանակահատվածը, սկսվել է արդեն նոր փուլ, օգոստոսի 2-ին մեկնարկում է ազգային ժողովի նոր 9-րդ նստաշրջանը եւ սպասելիքները ամեն մարդ իր չափով ունի։ Դուք ինչ սպասելիքներ ունեք։ Օստապ Բենդերը կասեր, միթե ես նման եմ մարդու, որ կարող է ազգականներ ունենալ։ Արդյոք ես կարող եմ սպասելիքներ ունենալ այսօրվա, գալիք, երեկվա, առաջին օրվա խորհրդարանից։ Մեր 30-ամյա անկախության շրջանը ցույց է տվել, որ եթե ազգային ժողովն իրենից արժեք ներկայացնում էր, դա եղել է միայն մինչև 95 թվականի եղած Գերագույն խորհուրդը, որ անցումային էր խորհրդայինից դեպի անկախ Հայաստան, այդ Գերագույն խորհուրդը, որը այնտեղ էլ դաշնակ կար, էլ հնչակ, էլ ռամկավար, էլ ՀՀШ-ական, էլ ԱԺՄ-ական, էլ ԱԻՄ-ական, այսինքն կարծիքների բախում կար եւ կարող էին ազգային ժողովի պատգամավորներն ազդել գործադիր իշխանության վրա, գործադիր իշխանությունն էլ իրեն զուսպ պիտի պահեր, որպեսզի հարվածների տակ չընկներ, բախումների չգնար։ Դրա համար կարգին խորհրդարան էր։ Դրանից հետո 95 թվականի ընտրություններից հետո մենք տեսանք ինչ եղավ։ Մի գիշերվա մեջ հանկարծ բոլորը երկրապահ դարձան։ Հետո տեսանք, որ այդ նույն պատգամավորները հավաքվել էին Գագիկ Ծառուկյանին, որ Սերժ Սարգսյանը անարգանքի սյունին պիտի գա մեր, չէ՞։ Անգամ իր խնամին էր ասում՝ բամփեք գլխին բան։ Այդ զգացինք, որ այսպես մենք վարընթաց իջնում ենք, գահավիժում ենք դեպի ներքև, թե մինչև ուր է տանում այս անդունդի խորքը, չգիտեմ։ Դրա համար որևէ ակնկալիք ունենալ չարժե, բացարձակապես։ Ինչի համար, ոչ թե նրա համար, որ անմեղության կանխավարկած չենք հարգում, այլ նրա համար, որ հետո ավելի շատ չհիասթափվեն։ Մի անգամ այդպես եղել է, չէ՞, հենց, չէ, երկու անգամ։ Մի անգամ Լևոն Տեր-Պետրոսյանին էին պաշտում 90-ական թվականներին եւ գուցե պաշտել է չէ, բայց որ արժանի էր ինքը մեծ սիրո եւ մեծ հարգանքի փաստ է, բայց հետո ամենաշատը սկսեցին նրան ատել, որտեվ իրենց հույսերը պատերազմի թե ինչ օբյեկտիվ պատճառներով չարդարաց։ Հետո երկրորդ անգամ եղավ 18 թվականին։ Նիկոլ Փաշինյանն աստված էր կամ կիսաստված, հա, ոնց էր Բենդերն ասում։ Հիմա համատարած ատելություն կա մի հսկայական, այո, դրա համար զուր հույսեր, ոնց որ Դիկենսն էր ասում, հա, պետք չէ ունենալ, որպեսզի հետո հիասթափությունը խորը չլինի։ Պարզապես մերն է, հիմա ունենք սա, իսկ սա մերն է, ուրիշը իր լավը չի բերելու մեզ տա։ Փորձենք սա, եթե կարող ենք, ամոթանք տալով, չգիտեմ, ոչ թե սպանելով, ծեծելով, հայհոյելով, այլ ուղղակի սրտի լարերի վրա խաղալով մի քիչ ավելի դրական ուղղությամբ տանել։ Միևնույն է, ոչինչ չի կարող փոխվել, այս խորհրդարանն էլ իրենց բան չի ներկայացնելու, մանավանդ տեսանք ովքեր ինչեր են անցել։ Եւ ինչպես։ Այո, եւ ինչպես ծիծաղելի է, վշտալի է, բայց նաեւ ծիծաղելի է։ Իբրագիմովիչի մտքերի հետ, որ մենք նման չենք այն։ Այո, դրա համար մեր խորհրդարանն է հիմա։ Իհարկե, մեր հիվանդ ոչխարը օտարի առողջ գազանի հետ չի կարելի փոխել։ Այս է սկզբունք սարքենք։ Սա ոչխար է, հիվանդ ոչխար է, բայց մերն է։ Եվ օտարի առողջ գազանի հետ, ինչպես Սահակ Պարթևն էր ասում, չի կարելի երբեք փոխել։ Դե իհարկե շատ ցավալի է, բայց պատմությունը կրկնվում է, գիտեք, չէ՞։ Այ հիշատակեցիք Ծառուկյանին, հիմա էլ չէ Ծառուկյանի հետ կապված էպոպեան նոր թափ է ստացել այս իշխանությունները։ Գիտեք, պատմությունը կրկնվում է, եթե պատմությունը չեն կերտում։ Պատմությունը կրկնվում է տխմարների համար։ Եթե մեր պատմությունը պարբերաբար, մանավանդ իր ողբերգական էջերով անընդհատ կրկնվել է, ուրեմն մեղքը մեր ներսում պիտի փնտրենք, մեր տխմարության մեջ։ Իսկ ուժեղները, որոնք պատմություն են կերտում, նրանք անընդհատ զարգացման դիալեկտիկայի մեջ են, նրանք նոր բաներ են հայտնագործում եւ ոչ թե անընդհատ կրկնում են։ Իսկ դուք բերեցիք, հա լավ, հիմա Ծառուկյան բանտում նստած է, բան չուզեմ, չեմ կարող ասել, իմ դաստիարակությունը թույլ չի տա, բայց գիտենք չէ, որ մեր երկրի այսօրվա վիճակի համար նաեւ այդպիսի մարդկանց ենք չակերտյալ պարտական, որ մենք այսպիսի բարոյականություն ունենք, համատարած բարոյականություն, այսպիսի արժեքներ են երկրի ներսում, երբ որ անգրագետ մարդիկ դրանք պիտի, դրանք բան, հա, էլի կային, չէ, այնտեղ շմայս բան, լիքը տղերք կային, չէ, գոնե նրանք ծառայություն ունեին, էլի շմայսը մանվել է բան, երկրի առաջ գնացել կռվել էին գոնե։ Այս սենսները իմ եւ ձեր երեխեքի համար պիտի կրթության օրենք գրեին, պիտի անվտանգության օրենք գրեին։ Բա մեր վիճակը ուզում եք սրանից լավ լիներ, չեմ ասում թե լավ է արվում, թե վատ է արվում, բայց որ քաղաքական ասպարեզից ոչ քաղաքական, նույնիսկ հակաքաղաքական էլեմենտները պիտի դուրս մղվեն, դա փաստ է։ Թող դուրս մղվեն, բայց այդ չի նշանակում, թե նորմալ քաղաքական էլեմենտներ կգան, էլի։ Դրանց փոխարեն նոր երիտասարդ շնագայլեր, հա, շակալ էի ուզում ասել, նոր շնագայլեր են գալու, էլի։ Հայերեն փորձեցի ասել։ Պարոն Հայրապետյան, տեսեք, արտաքին աշխարհում իսկապես լուրջ փոփոխությունների են տեղի ունենում։ Մենք հայերս պատրաստ ենք դիմակայելու այդ փոփոխություններին, ինչ կարող ենք դրանից շահել, ինչ կարող ենք կորցնել։ Շահելը գրեթե բացառված է, գրեթե ոչ ամբողջությամբ։ Կորուստ ունենալը շատ հավանական է, այ մեր խնդիրը մի անգամ Վանո Սիրադեղյանն էր բավականին խելացի ձևակերպել, որ փոքրաթիվ ժողովուրդների խնդիրը այդ մեծերի բախման մեջ եղածը պահելն է, հնարավորինս քիչ կորուստ ունենալը։ Մենք, այ եթե տարբերակներ քննարկենք, լավ, մեր բնական դաշնակիցն է Իրանի Իսլամական Հանրապետությունը։ Ի դեպ, մենք իրենց պարտական ենք, 20 թվականի պատերազմից հետո Էրդողանն էլ գնաց Թեհրան, բանն էլ գնաց, Պուտինն էլ գնաց Թեհրան։ Իրենք գնացին, գնացին ոտքը հանգուցյալ Խամենեի իրենց հոգևոր առաջնորդի, որ թույլ տար Սյունիքը վերցնել։ Ասեց, չէ, այլևս դա մեզ համար կարմիր գիծ է, մենք իրենց պարտական ենք, շնորհակալ ենք։ Անկախ նրանից, թե մեր այսօրվա դաշնակիցներ, Ամերիկան, չգիտեմ, մյուսները ինչ կմտածեն, չարժե որ երախտամոռ լինենք։ Այ արժեքներից, բարձրագույններից մեկն է, գիտեք, երախտագիտության զգացումը։ Հիմա համատարած երախտամոռություն է, թե անհատական մակարդակում, թե ժողովրդային մակարդակում։ Անհատականով նայեք, մինչև իշխանության գալը պարոն Փաշինյանն անընդհատ Վանոյի հետ նկարներ դնում, բաներ էր անում, ամբողջ համացանցը դա էր։ Վանոյի մենակ դիակը բերեցին, իր օրոք թաղեցին, բայց երկար ժամանակ կար այդ մարդուն բերելու։ Հասկանում եք, այստեղ երախտագիտություն, այն մյուսների մասին չասեմ, թող իրենք գան, կենդանի մարդիկ կան, թող գան ասեն, ինչ ամագ են դրել վրեքը եւ հիմա եւ իր մերձավորների վրա քաղաքական մերձավորները եւ հիմա ինչ վիճակում են։ Այ մենք էլ չլինենք երախտամոռ։ Հիմա եթե երախտամոռ չենք, կտեսնենք, որ Իրանը, այո, շարունակում է մնալ մեր բնական դաշնակիցը։ Ինչքանով կկարողանանք խաղալ այս սահմանում, թե Ամերիկայի Միացյալ Նահանգներն այստեղ իր անունով թրիփի, հա, ճանապարհ է ուզում սարքել, Իրանը դրան ինչ պայմաններով կհամաձայնի, կհամաձայնի արդյոք թե չէ, վաղը Իրան լինելու է թե ոչ, որ տիպի Իրանի պարագայում ենք մենք մեզ ոնց պահելու։ Ի դեպ դեմոկրատիկ Իրան եղավ շահական կամ, հա, այն ժամանակվա շահականի կամ ֆեդերատիվ կամ կոնֆեդերատիվ Իրան եղավ, մեր պահվածքը լրիվ ուրիշ պիտի լինի, բայց ոչինչ չի փոխվում բնական դաշնակից լինելու պարագայում։ Այ եթե կիսվեց Իրանը, այդտեղ արդեն պարսիկ ժողովուրդը մեզ ընդհանրապես, մենք նրանց հետ կապ չենք ունենա։ Եթե դուք Մեղրիից դուրս գաք, 1000 կիլոմետր պիտի գնաք, որ տեսնեք առաջին պարսիկին։ Մենք շրջապատված ենք թուրքական օվկիանոսով։ Մենք կղզի ենք, պատկերացրեք, Զատկի կղզու նման, հա, բոլոր կողմերից օվկիանոս, եւ այդտեղ մենք փակված։ Մենք երկու ճանապարհ ունենք։ Կամ պիտի զոհ գնանք այդտեղ օվկիանոսին, կամ պիտի ատամները կրճտացնելով մենք ձկնորսություն սովորենք, կարողանանք գոյատևել։ Մենք թուրքական օվկիանոսով ենք շրջապատված։ Եւ Իրանի սահմանն է թուրքական, եւ Թուրքիան է թուրքական, եւ Վրաստանի մեզ հետ ունեցած սահմանն է թուրքական, եւ այսօր որ բարեկամություն են կամ հաշտություն են ուզում կնքել, Ադրբեջանն է թուրքական, մենք այդ օվկիանոսի մեջ ենք։ Մենք վերջին կղզին ենք, որի դրօշակին խաչ կարող էր լինել։ Արևմտյան քաղաքակրթությունը տարածաշրջանում պարտություն է կրել։ Նենց չէ, որ արևմտյան քաղաքակրթությունը ոնց հաղթարշավով գնում է։ Իրենցը չէր ամբողջ Մերձավոր Արևելքը, տվեցին ժամանակին։ Սալահեդինն եկավ, ռադ արեց, մեր Կիլիկյան էլ հետը, օսմանցիներն էլ եկան դա վերցրեցին։ Գնացին մինչև Վիեննայի պատերի տակ հասան։ Մենք ու Վրաստանն ենք մնացել, նրանք գոնե ինչ որ մի կերպ ծովին կպած են, ծովով սահման ունեն Եվրոպայից։ Մենք փոքրիկ կղզիացած մի հատ վիճակում ենք, ինչ է լինելու։ Արդյոք կրոնական հանգամանքն է 21-րդ դարում հաստատ արժեք է, բայց որոշիչ արժեք է թե չէ, դերակատարություն ունենալու է թե չէ։ Վերջի վերջո հիմա դուք կարող եք հենց հիմա ինձ հակադարձել, ես էլ դա կհակադարձեմ մեր չակերտյալ կեղծ ազգայնականներին։ Տեսեք, ասում են թուրքը մեր թշնամին է։ Ես հիշում եմ, որ մի ժամանակ տենց բան գնաց, չէ, մի քանի տարի բոլորը Facebook-ում գրում էին թուրքն իմ թշնամին է։ Այն ասենք լոսում նստած բանան են ծամում ու Facebook-ում գրում են թուրքն իմ թշնամին է։ Մի քիչ գիտակ մարդ, այ կուզենամ, էլի բացեք դուք հեռուստաընկերություն եք, կանչեք պատմաբանների։ Թուրքիայում բնակչության որ տոկոսն է, որ թուրքական արյուն ունի։ Գիտեք, բազում գրքեր կան, օրինակ ասենք մի գրքում այսպիսի բան կարդացի, «Հայրենի գյուղս օխու» այդ վերնագրով գիրքն էր։ Այնտեղ հեղինակն ասում է, պատմում է, Մուշից էլ դեպի արևմուտք ընկած հայկական մի գյուղ շրջապատված քրդական եւ թուրքական գյուղերով, ասում է, քրդերը մեզ ասում էին, տեսեք, ամենաշատը ձեր թշնամիները գիտեք ով են, այն գյուղի թուրքերն են, որովհետեւ դրանք ընդամենը 70 տարի առաջ են թուրքացել, դրանք մաքուր հայեր են, դուք էլ գիտեք, չէ՞։ Ասում, այդ մարդն էլ ասում է, այո, մեր գյուղն էլ կեսը հայ էր, կեսը քուրդ էր։ Մի եղբայրը հայ, մյուս եղբայրը քուրդ։ Հիմա այդ որ մենք բողոքում ենք 15 թվականի ցեղասպանություն իրականացնողներից, հա, թուրքերից, պատասխանատուն հաստատ Թուրքիան է, որտեղ իր պետության սահմաններում է եղել։ Բայց եկեք հələ մի հատ ժողովրդին նայենք։ Այդ ժողովրդի մեծ մասը իր արյամբ հույն է, երկրորդ տեղում հայերն են, թուրքական տարրը շատ ավելի քիչ է։ Տեսեք, սովետի կարոտախտով տառապողներ կան, չէ՞։ Սովետական միությունում ոնց զինանշան, օրհներգ, բան չէ, այսպիսի բաներն են, որ պետության ատրիբուտներ են։ Մեկն էլ փողն է, չէ՞, դրամը։ Դրամի վրա 15 լեզվով գրված էր, չէ՞, ռուսերեն, բան, այս փոքրիկ հայերենով էլ գրված էր, ասենք 5 ռուբլի, 3 ռուբլի, 10 ռուբլի։ 15-ից մեկն էինք, որ հայերեն տառ կար այդ փողի վրա։ Թուրքական օսմանյան փողի վրա 4-ից մեկն էինք։ Հարաբերակցությունը ոնց է։ Գրված էր օսմաներեն, հայերեն, հունարեն եւ ֆրանսերեն, այն ժամանակ միջազգայինը կամ միջազգային հաղորդակցման լեզուն, միջազգային լեզու կեղծ կատեգորիա չկա այդպիսի բան։ Հաղորդակցման միջազգային լեզու ընդունված էր ֆրանսերենը։ Այսինքն բաներ կան, որոնք մենք պիտի պատասխանենք։ Հիմա որ քրդին քերթես տակից հայ դուրս կգա Արևմտյան Հայաստան։ Իսկական քրդեր եթե ուզում եք տեսնել, պիտի գնաք Իրաքի հյուսիս արևելք կամ Իրանի Զագրոսը, հա, Քուրդիստան Օստան պիտի գնաք։ Մնացածը հայերի խառնուրդներ են, մասնավորապես Թուրքիայինը։ Հիմա ինչ, այս նացիոնալիստներին եմ ասում, էլ իրենց նացիոնալիստ երևակայողն են։ Եթե արյունով է որոշվում, հələ թող մի հատ իրենց արյունը եւ ասենք, չգիտեմ, Մուշում ապրող որևէ քրդի արյուն ուղարկենք Կանադայում գենետիկ անալիզի, կտեսնեն, որ նույն բանն ենք։ Այսինքն սրանք վաղուց քրդացած։ Այսինքն այնտեղ ապրող քուրդը, որ ինձ ատում է, որպես հայ, հայաստանցի, հա, կամ թուրքը, որ ինձ ատում է, գենոտիպով նույնն է։ Եվ այս գենոտիպովը ո՞րն է հիմա իմ թշնամին։ Մարգարիտա Սիմոնյանը, Սերգեյ Լավրովը, որ էլի ազգանունով հայ են, ասենք Մարգարիտա Սիմոնյանն ազգանունով, նա էլ չգիտեմ ում ազգանունով։ Հիմա ո՞րն է հայ, այսինքն մենք հələ սրան պիտի պատասխան տանք։ Ռափել Պատկանյանը ճիշտ էր նկատել, որ գրում էր ով է հայը։ Եկեք մի հատ այս հարցերին պատասխան տանք, իսկ այս հարցերը շատ կարևոր են, ասում եք, այդ մեծերը նույնիսկ չեն հասկանում ինչ է կատարվել։ Ռուսները չգիտեն պարտվելու են, թե չեն պարտվելու։ Զելենսկին չգիտի ինչքան ձգի կկարողանա ոտքի մնալ, այդ չքնաղ ապստամբություն բարձրացրած ժողովուրդը, չէ, թե չի կարող ոտքի մնալ։ Միացյալ Նահանգները օրը մի բան է փոխում։ Եվրոպան տեսնում ենք ներսից ոնց է ճաքեր տալիս։ Բա մենք ընկած այստեղ նենց լող գյուդում ենք, այս լող գյուդում ենք, այսինքն ամեն ինչ իմանում ենքի հետևանքը սա է լինում։ Մենք պիտի իմանանք հաստատուն արժեքները որոնք են, սրանց վրա կառուցենք։ Թե չէ դրել ենք կեղծ հայրենասիրության վրա, կեղծ լիբերալիզմի վրա ենք դրել, խայտառակություն է կատարվում, հա։ Այն որ ասում են էշի խրտնածը ձիուց արագ է վազում, էս մերոնք են։ Ազատախոհները, էլի, երևի Մեսի, կեն Ռոնալդո, դրանց վրա ավելի քիչ դաջվածքներ կան, քան այսօր փողոցներում ֆրֆռացող հայ երեխեքի։ Այն Ռոբերտ Սահակյանց ունենք, այդ տաղանդավորագույն մի մուլտիպլիկատոր, որ մեծ շրթունքներով ծովահարսեր էր նկարել մուլտիկի մեջ։ Ոնց որ այսօրվա Երևանը նկարած լինի։ Հասկանում եք, մենք այդ կարևոր մի արժեքից հրաժարվում ենք։ Մենք օրգանիկությունից հրաժարվում ենք, չենք ուզում բնական լինենք։ Այդ չենք ուզում բնական լինել, այդ դրա համար էլ տղերքը ղզիկ են դառնում, մի ծայրահեղություն, կամ էլ մյուս ծայրահեղությունը եզ են դառնում, հայհոյաբերան, ոչ մի բարեկրթություն։ Այդ նաև կիրթ բառը պիտի հասկանանք։ Կարելի է էս էլ ասեմ, ես մի քանի օր անընդհատ այս կիրթի հետ կապված եմ անում։ Գիտեք, օրինակ ասեմ կիրթ բան է, եթե ես կամ դուք, որ հայ ենք, գնանք որևէ իսլամական մշակութային օբյեկտ ոչնչացնենք։ Դա անկրթության նշան է, չէ՞, պատմական արժեք է ներկայացնում, ազգային արժեք է մարդկանց համար։ Պատկերացնում եք, այս չեկիստը, չեկիստի զավակը Իլհամ Ալիևը Ագուլիսի ամբողջ այդ հրաշք անտառը խաչքարերի, մի հատ էլ այտենց ունենք Նորադուսում, Գեղարքունիքում, ամբողջը ոչնչացրեց։ Այն ժամանակ, երբ որ ոչնչացնում էր, մեր այսօրվա վարչապետը թերթի խմբագիր էր, չեմ հիշում, արդյոք իր թերթում էլ գրեց թե չէ, բայց երևի Երևանի վերջին շունն ու կատուն էլ գիտեին, որ Ալիևն այդպիսի բարբարոսություն է արել, բոլոր թերթերը գրեցին։ Բա դրանից հետո ոնց կարող էր առաջի հանդիպումից հետո ասել կիրթ մարդ է Ալիևը։ Հիմա մենք որպես կիրթի պիտի հարաբերվենք, թե չէ, կիրթ մարդ է, ասենք մենք գնանք այսօր Բաքուն էլ հետը գրավենք, դուք ձեզ թույլ կտաք Երևանում բացել նրանց զինանոցը ցույց տվող եւ նրանց խրտվիլակները, ադրբեջանցիների խրտվիլակները, դա բարբարոսություն է։ Դա կիրթի ուղիղ հակառակն է։ Այ հիմա քանի որ մենք կիրթը չենք հասկանում, այդ չհասկացողների սարքած վիճակն էլ սա պիտի լինի։ Չհասկացողների սարքած այս վիճակը ունակ լինելու է այսօրվա ու վաղվա մարտահրավերներին դիմակայել։ Վաղվանն ավելի սոսկալի կարող է լինել, էլի Աստված չանի, որ շատ ավելի խորանա տարածաշրջանում, հույսներս իրոք մենակ Աստված է մնացել, որտեվ Իրանի հարցը էսպես թե այնպես մակընթացությամբ, տեղատվությամբ Միացյալ Նահանգները պիտի լուծի, որովհետև Իրանը ոտքի տակ ընկած մի բան է Չինաստանի խնդիրը լուծելու համար։ Սա երբևէ լուծվելու է։ Մենք ինչքանով ենք պատրաստ սրան։ Մենք ում հետ կարող ենք դաշնակցել։ Այս պետության ղեկավարներից մեկը, այս ասաց, որ մեր անվտանգության երաշխավորը Ադրբեջանն է, մենք էլ իրենց անվտանգության երաշխավորը։ Չգիտեմ հասկանալով է ասել, թե չհասկանալով, բայց այնքան խելոք բան է ասել։ Մենք երաշխավորն ենք, գիտեք, Ադրբեջանի անկախության։ 1918 թվականին, երբ որ երեք հանրապետություններ ստեղծվեցին ռուսական կայսրության փլատակների վրա, առաջին հերթին ռուսները Ադրբեջանը սովետականացրեցին, նրանց զրկեցին անկախությունից, հետո անցան մեզ, հետո անցան Վրաստան։ Այստեղ մենք ճակատագրով կապված ենք, թե չէ։ Այսինքն միանշանակ չէ, էլի մենակ սև ու սպիտակ չի, տարբեր գույները պիտի կարողանանք հասկանալ։ Ինչքանով է ձեռք տալիս Ադրբեջանին, որ Հայաստան պետությունը վերանա։ Այսօրվա կլանին նույնիսկ այդ ինձ համար շատ զզվելի անկիրթ մարդուն, Ալիևի կլանին անգամ, ինչքանով է ձեռնտու։ Չնայած ես գիտեմ, որ այնտեղ էլ տեսականորեն պիտի որ լինեն շատ կիրթ մարդիկ, ինչպես օրինակ իրենց այդ Քարե երազների հեղինակը Այսլին, հա, գրող Այսլին, փառահեղ վիպակ էր գրել։ Այսինքն մենք թացը չորից զանազանելու, այն կիսախոնավը զանազանելու խնդիր պիտի դնենք, թե չէ դրել ենք կամ ինձ հետ ես, կամ իմ թշնամին ես։ Եթե իմ թշնամին ես, քեզ ոչնչացնել է պետք։ Այն նույն ձևով էլ ծիծաղելի, չէ, այսօրվա ասում եք ինչ խորհրդարան եք ասում, ինչ խորհրդարան։ Նայում եմ, ես հայկական ալիքներ չեմ նայում, բարեբախտաբար, որտեվ բախտը բերել է։ Ուզում եմ, որ ինձ սուտ ասեն, ոչ թե մերոնք, որտեվ մերոնց ասած ստից վատ եմ զգում, զգում եմ, որ սուտ ասանը երբևէ կործանվելու է, ինչպես որ Թումանյանի սուտլիկ որսկանի մեջ է, չէ, ասում է, ոչ աչքներս բան տեսավ, ոչ բերաններս բան գնաց։ Ուզում եմ ռուսը սուտ խոսի, ռուսի սուտ խոսելուց էլ շատ հրճվում եմ, զգում եմ, որ վախճանը մոտ է, ինչքան շատ են կեղծում, այնքան վախճանը մոտ է։ Նայում եմ իրենց ալիքները, հեսա մի քանի օր է, գիտեք ինչ է գնում։ Հայաստանի մասին ինչ որ ռեպորտաժ ֆիլմ են նկարել, դրա ռեկլամն են անում։ Այնտեղ այսօրվա այդ հավակնորդներից այդ Գագիկ Ծառուկյանն է խոսում, հա, պատկերացնում եք խեղճ ժողովուրդ, որի խոսափողը պիտի լինի մեր մտքի տիտանը, էլի, Գագիկ Ծառուկյանը լինի մեծ իմաստունը։ Եվ խոսում են նաև, որի հանդեպ լուրջ հարգանք ունի, էլի, մտածում եմ մարդը գոնե Հայաստանում չի թալանել, թե Ռուսաստանում ինչ արել, արել է Սամվել Կարապետյանը, եւ երախտապարտ եմ, Հայաստանում շատ լավ գործեր է արել։ Այդ անցումները, այդ կրկեսը, մեր մայրաթոռը Սուրբ Էջմիածինը վերանորոգել, մարդը շատ փողեր է բերել դրել։ Դրա խոսելը որ լսեցի, ասես ինչ պատուհասից ենք փրկվել մենք։ Պատկերացնում եք, Ռուսաստանում ասում է, ռուսական ալիքին տալիս է հարցազրույց, եւ այնտեղ ասում է Նիկոլ Փաշինյանն ուզում է հակառուսությունը վաճառել արևմուտքին, որպես ապրանք։ Այդ մի կողմ թողնենք, որ շատ էլ լավ է անում, եթե իհարկե կա այդպիսի բան։ Բա իհարկե ինչ ունես, այն էլ օդից բռնած բաներ պիտի կարողանաս վաճառել։ Մեզ վրա ոնց են վաճառում։ Այն նիկոլիական ժանրից լապշաներ կախեցին, ոչ մի արժեք չտված Ղարաբաղը ձեռքից վերցրեցին։ Գոնե ստանար դրա դիմաց մի բան։ Դրա դիմացը հետո է ստանում, այն էլ փորձում է ստանալ, չի կարողանում, իրեն ճղում է, թե անկախություն ենք ձեռք բերել, բան, բայց հələ չի ստացել այդ արժեքը։ Հասկանում եք, օտարին դանոս տալը սոսկալի բան է։ Ասում ես, քանի որ քո շահերին չի ծառայում Ռուսաստան, այնքան նման է այդ բանին, երբ որ մեր դավաճան իշխանները եւ մի քանի փերեզակ հոգեվորականներ նամակ գրեցին Պարսից արքունիք, թե թագավոր չենք ուզում, արի մեր պետությունը վերացրու, տեղը մի հատ պարսիկ մարզպան դիր։ Այդ պարսիկներն էլ մի քանի հարյուր տարվա երազանքներ իրականացրին, ասին թող ռադ լինի ձեր Արտաշիր թագավորը, տեղը պարսիկ մարզպան բերեցին։ Ճիշտ նույն բանն է, օտարի մոտ մերին ինչքան էլ ուզում է լինել, կրկնեմ Սահակ Պարթևի խոսքերը։ Իմ հիվանդ ոչխարը օտարի առողջ գազանի հետ չեմ կարող փոխել։ Շարունակությունն էլ կա, գիտեք, ասում է, որովհետև նրա առողջությունն արդեն իսկ վնաս է ինձ։ Օտարի առողջությունն արդեն իսկ վնաս է ինձ։ Մեր այս ողորմելի վիճակը մտածական է եւ իրար արժանի, չգիտեմ, հիասթափվեցի էլի այդ մարդուց էլ, ափսոս հիմա տնային կալանքի տակա, թե չէ գեշ հայհոյանքներով կխոսեի, ոնց որ մի քանի տարի առաջ ձեզ մոտ խոսեցի, որ ռուսական դպրոցների հետ կապված, ռուսերենի հետ կապված մեծ-մեծ խոսել էր, այն ժամանակ քաղաքականություն բան չկար։ Հիմա ուղղակի կալանքի տակա ավելին չեմ կարող ինձ թույլ տալ, թե չէ Նայիրի Զարյան կլինենք էլի, որ Բակունցը նստած էր, ինքը Խորհրդային Հայաստան թերթում Բակունցի մասին հոդված էր գրում, գլուխը ուտողներից մեկը, որտեղ իսկ որ Նիկոլեն գլուխ կուտեն, այս ընտրությունները ցույց տվեցին, պերաշկուց ու եգիպտացորենից սկսած ամեն ինչ ուտում էին, չեմ բացառում, որ մարդու գլուխ էլ կուտեն էլի։ Հաճույքով։ Հա, մանավանդ քյալի վրա այդ տեսարանները կան, չէ, YouTube-ում, Գյումրիում, որ ընկեր քյալլա էր ուտում բան։ Այ այդ ուտելու հետ կապված էր, գիտեք, ամբողջ քարոզարշավը սարքեցին ուտելու վրա, բա որ տենց ուտող տղերք եք, բա չեք հասկանում, որ Ալիևն էլ, դուք ոնց եք զգում, ուտելուց է, չէ, ախորժակը բացվում, բա Ալիևին մի կերակրեք, թե չէ ախորժակն ավելի է բացվելու, ատամ ցույց տվեք, ոտներդ գետնին խփեք, բա սահմանազատում եք անում, ինչի կանգնես, դա եկեք պատասխան տվեք, մենք բեզաչոտլիվի ենք, էլի, հասկանում եք, իսկ տենցներին ապտակում են պարզապես, պատմությունն ապտակելու է մեր իշխանությանը, որովհետև անպատասխանատու են։ Ես ուզում եմ ձեզ այսպես հարցնել, այն անվտանգության մասին, որ անընդհատ մերոնք խոսում են, իրոք կա մեր երկրում, մենք անվտանգությունը մեր երկրի, մեր ժողովրդի ապահովել ենք։ Սիրելի պարոն Ղուշյան, ուրեմն անվտանգության մի քանի մակարդակ կա։ Անվտանգությունը համապարփակ երևույթ է։ Օրինակ, կրթությունը անվտանգություն է, թե չէ։ Պատկերացրեք, ձեր թոռնիկը գնում է դպրոց եւ ամեն օր առաջի ժամին գնում նստում է սեղանի վրա, ասենք, այն գեղեցիկ պատկերներով, հոբ երանելու ապուշ ժպիտը դեմքներին կերպարներ են, չէ, գունավոր, մունավոր, զենք չվերցնես, բան, Աստծո արքայություն, այսպիսի բաներ են գրած։ Մի օր, երկու օր, 10 օր, բայց երեխան բանակից խուսափելու է ձեր թոռնիկը։ Սա անվտանգություն է, թե չէ։ Ինչ ենք բանանում, եթե Նժդեհի անունը չենք տալիս, եթե տալիս էլ վատ ենք տալիս, հա, եթե Մեսրոպ Մաշտոցին QR կոդով պիտի փնտրենք, սա անվտանգություն է, թե չէ, դրա փոխարեն ինչ է գալու մտնելու։ Անվտանգություն չէ, արդյոք, օրինակ, ասենք, ճանապարհաշինությունը։ Եթե այսինչ տեղում ապստամբություն է կամ թշնամին հարձակվել է, կամ այնտեղ է մեր պետության ղեկավարներից որևէ մեկը, որին շատ կարևոր պիտի հասնել, օգնել։ Եթե ճանապարհը չկա, 2 ժամից ենք գնալու, փոխանակ կես ժամում հասնենք, մարդը մեռնելու է, եւ այսինքն ամեն ինչ է անվտանգություն, բժշկությունը, բան։ Այսօր այսքան լցված հնդիկներ, բաներ, դեմ չեմ, թող գան, Բայց չափից ավելի շատ են։ Այ չափն էլ չգիտեմ որն է։ Չափը գիտեք ինչով պիտի, ոչ թե քանակով պիտի չափենք, եկեք մի հատ ուրիշ բանով չափենք, հա։ Մեր անվտանգության ծառայության մարմինները հնարավորություն ունեն այդքանին ուշադրության կենտրոնում պահելու։ Եթե ոչ, մենք քաշված ենք։ Տեսեք, մենք թվում է թե անվտանգության հետ կապ չունի, չէ, բիզնեսը։ Yandex-ից, չգիտեմ, ես ասել եմ, իմ հեռախոսի մեջ տենց բաներ չկան, էլի, ռուսական ոչ մի բան, Facebook-յան որևէ մեկը, եթե իր անուն ազգանունը ռուսերեն է գրել, նույնիսկ այդպիսի ընկեր չունեմ։ Բոլորը հանված են։ Բայց նայեք, Yandex տաքսիները, հա, դրանք բոլոր ծակուծուկերը գիտեն։ Տեսեք, իրենք ճիշտ վերցնում են, որ հնդիկները հիմա ուտելիքը մենք ալարկոտ ժողովուրդ ենք դարձել, անդադ պատվիրում ենք, չէ՞։ Այո։ Բոլոր ծակուծուկերը գիտեն։ Դժվար է այդքան բազում հնդիկների մեջ, մենք էլ չգիտենք, չէ՞, մեր անվտանգությունը կարծում եմ ողորմելի կառույց է ռուսական ածանցյալ, կամ էլ նրանց մի ստորաբաժանում։ Չգիտել էլի դրանցից ով, ում լրտես է, այդ 1000 հոգու մեջ 5 հոգի ունենան, լրիվ բավարար է։ Եվ պատկերացրեք, ամեն տեղից 5-5 հոգի քաշելով, հավաքելով, զորաշարժի ենթարկելով X պահին, կարող են ամենաառանցքային կետերում կետերը վերցնել եւ այստեղ երբ ուզեն իշխանափոխություն անեն, հեղափոխություն անեն, պարալիզացնեն պետությունը։ Լենը ոնց էր ասում, հեռագրա տները, բաները, չէ, սրանք պիտի այդ մի քանի առանցքային կետերը վերցնում են ու վերջ։ Մենք վտանգված ենք նաև այդտեղ, իսկ ամենակարևոր անվտանգությունը, որ այդպես էլ մեր պետությունը, պետության ղեկավարությունը չհասկացավ, թեև ինձ թվաց, թե պարոն Փաշինյանը հասկանում էր, երբ խոսում էին, հոգևոր անվտանգությունն է։ Հոգևոր անվտանգության մասին թույլ, բայց կարծում եմ հասկացած, խոսեց այն մի արքեպիսկոպոսը, Բագրատ արքեպիսկոպոսը, այո, ինքն էր կարծեմ, թե մի քիչ հասկացել հոգևոր անվտանգությունից։ Այ այստեղ է, վաղը ինչքան լավ զենք ուզում եք, ունեցեք, Հայաստանում բերեք, ուզում եք լազերային, չգիտեմ, ատոմային, միջուկային։ Եթե իմ երազանքը այդ զենքով ոչ թե երկիրը պաշտպանելն է, այլ, չգիտեմ, Ամստերդամի կամ Փարիզի որևէ սրճարանում նստած սուրճ խմելը, ես դա չեմ կիրառելու։ որովհետև այդ Ամստերդամի սրճարանում նստելու գումարը մի հատ թուրք, մի հատ ռուս, մի հատ չգիտեմ ինչ ինձ տալու է, ու ես դա չեմ կիրառելու։ Այսինքն ոգեղենությունն է կարևոր։ Մենք դրա համար կշեռքի նժարի վրա եթե դնում ես, Հայաստանում ոգեղենությունն իսպառ ընկած է։ Այդ սիմվոլները շատ ճիշտ են, որ ուտելիք, ուտելիք, ուտելիք։ Ամբողջ քարոզարշավի ընթացքում դա էր, չէ՞։ Նույնիսկ Երևանում խորոված անել։ Ես սոսկացել էի 18 թվականին, որ իդիոտները մայկեքը հագած Երևանի փողոցներում դրած ասֆալտի վրա խորոված էին անում։ Դա իդիոտության գագաթնակետ է, էլի, դա դեգրադացիայի, նահանջի, կործանման ցուցիչ է։ Այո։ Դե, պարոն Հայրապետյան, ես պիտի ասեմ, որ ձեզ հետ զրուցելը միշտ շատ հաճելի է, որտեղ շատ հետաքրքիր թեմաներ։ Բայց զահլա եմ տանում, չէ, երկարացրեցի։ Չէ, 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 հակառակը։ Ես ուզում եմ, որ մեր հատկապես մշակութային, գրական, կրթական այս ոլորտը գնալով ավելի հզորանա, բայց ցավոք այն ինչ տեսնում ենք, շատ տխուր տպավորություն է։ Ես ձեզ նման եմ, մտածում եմ, կարծում եմ, որ հիմնարարը հենց դա է, կրթական եւ մշակութային ոլորտը, բայց ոնց որ ախր թշնամին շատ լավ հասկանում է, մենք համակարգային մտածողություն չունենք, հələ մի հատ նայեք։ Մեր պետականության ծննդյան օրվանից մինչեւ այսօր կրթության նախարարներ ովքեր են եղել։ Ասենք մի հատ լուսավոր կերպար կար, Վազգեն Մանուկյանը դրել էր, այն էլ մենակ միջնակարգ կրթության, էլի, Արեգ Գրիգորյան, որ ինտելիգենտ մարդ էր, կիրթ մարդ եւ հայրենասեր մարդ, հա։ Հələ դրանից հետո եկողներն կամ գործից բան չէին հասկանում, կամ էլ դիտմամբ դրված էին այնտեղ, որ վարի տային։ Իսկ մյուսներն էլ չհասկանալով էին վարի տա։ Թշնամին հասկանում է որտեղից է, որ մեզ հնարավոր է ամորձատել։ Իսկ մենք երկու հատ այդպիսի բան ունենք, այդպիսի աչքի լույս ունենք։ Մեկը կրթական, մշակութային, ձեր ասած, եւ մյուսը մեր բանակը։ Բանակը զրոյից էր ծնվել, Վազգենենք իրանց ճղում էին բան, որ մի լավ բան անեին։ Հիմա ինչքան էր հաջողվում, Աստված գիտի, բայց հաջողվում էր, էլի գնալով լավանում էր։ Ես հիշում եմ 96 թվին մեր բանակը քայլերգեր անգամ չուներ։ Երեխեքը, երբ ես ծառայում էի, խեղճ զինվորները ճաշարան գնալիս անկապ բաներ էին երգում, չկար։ Հիմա փառք Աստծո, պետականությունը տվեց նաև, մեր մշակույթի մեջ այդ ջիղը չկար, այդ մեր մշակույթի մեջ այդ ռազմական ջիղն ավելացավ։ Չգիտեմ, իհարկե պետք չէ, որ ամեն ինչ ցույց տան եւ ես ու դուք էլ իմանանք, բայց արդյոք մենք ունենք այդ ակնածանքը մեր բանակի հանդեպ, արդյոք այնտեղից, չէ՞ որ դա հասարակությունից դուրս չէ, ուղիղ հակառակը հասարակության ոսպնյակով ոնց որ խտացրած կենտրոնացումը լինի այնտեղ, ոչ կանոնադրական հարաբերություններ, մի քանի օր առաջ էլ դարձյալ զոհ ունեցանք։ Մենք կես զոհ անգամ չպիտի ունենանք բանակում։ Չնայած դեմ չեմ, հասկանում եմ, օբյեկտիվ պատճառ կա, բա իհարկե տղամարդ են, այդքան որս տղեկ են հավաքել իրար գլխի, բա իհարկե պիտի խփեն իրար, պիտի, բայց այդ էներգիան մեր տխմարությունից է գալիս, որ մենք ճիշտ ուղղորդել չգիտենք։ Էներգիան ինքնաբուխ է, օբյեկտիվ է, բայց այդ էներգիան ինչպես կարելի է ուղղորդել։ Տգետ են, չեն հասկանում, չեն կարողանում։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ, ափսոս, որ վատ բառերով ավարտեցի։ Չէ, չէ, վատ չէ, ընդհակառակ, շատ կարևոր, նորից եմ կրկնում, թեմաներ արծարծեցինք եւ դրա համար միշտ շնորհակալ եմ։ Սիրելի բարեկամներ, մենք այսօր հյուրընկալել ենք իսկապես մեր լավագույն մտավորականներից մեկին, Միքայել Հայրապետյանին, ու մեր հավատացիք միշտ հետաքրքիր է զրուցել, առաջիկայում էլ սպասեք, իսկ այսօր այսքանը, ցտեսություն։